օպոզիցիան ոլորտում որևէ դրական քայլ ոլորտի առողջացման ռազմավարական գործառույթների իրականացման առումով չի կատարվում։ Պետական աջակցություն չենք ունեցել, բարձրացված հարցերը մնացել են հենց այդպես անպատասխան, նույնիսկ մենք նախկին նախարարության աշխատակազմում ուղղել ենք 18 գրություններ, որոնք մնացել են անպատասխան, իսկ որոշ գրություններ պատասխանվել են ոչ ըստ էության, պարզապես հրաժարվել են պատասխանելուց, կարելի այդպես վերցնել, բայց անդրադարձել են հարցին, դա ավելի վատ է, քան ուղի իմաստով, եթե անդրադառնային պատասխան են։ Եվ ես պետք է ասեմ, որ որևէ հարց, բարձրացված հարց լուծում չի ստացել, բոլոր խնդիրները ավելի աճել են, ավելի բարդացել, և մենք երբ խոսում ենք 2 տարի շարունակ ներքին շուկայի ճաճախված լինելու, արտաքին շուկայում մեր ձկնամութերքը մրցակցությունից դուրս գտնվելու մասին, իհարկե մեր ձկնամութերքը մրցակցությունից դուրս է գտնվում բարձր ինքնաշեքի պատճառով, և միտքը դիմանում է միայն իր որակական բարձր հատկանիշների շնորհիվ։ Նաև միջազգային շուկայի հետ կապված որոշակի խնդիրների կարգավորման հետ մենք հարց ենք բարձրացրել, որոնք խոչընդոտում են մեր ապրանքատեսակը մրցունակ դարձնելուն, և այս բոլորին որևէ քննարկում, այս բարձրացած հարցերի կապակցությամբ, որևէ միջոցառում, որևէ ծրագրային առողջացման գործառույթ չի իրականացվում, կարելի ասել բարձի թողի մատնված, անուշադրության մատնված, որևէ քայլ չի արվել ոլորտի կարգավորման առթիվ։ Նույնիսկ այնքան են կարամարված եղել, որ նույնիսկ մեր գրություններին պատշաճ պատասխան չի տրվել, կամ ընդհանրապես պատասխան չի տրվել, կամ ըստ էության պատասխան չի տրվել։ Եվ նոր կառավարության ձևավորման հետ կապված, հատկապես նոր վարչապետի աշխատանքի անցնելու հետ կապված, ես չեմ ուզում կոմպլիմենտներ անել, կանխատեսումներ անել, սակայն մեկ ամսյա ժամկետը, որ բոլոր դերևս չի բոլորել, այս մեկ ամսյա ժամկետում կատարած աշխատանքները մենք ծկնաբույզներս գնահատում ենք խոստումնալից, ուս և հավատ է ներշնչում, ողջունում ենք, որովհետև մեր կարծիքն է այսպիսի, որ նոր վարչապետը մեծամասնության շահերի իոգուտ և հասարակության շահերի օգտակար գործառույթներ է իրականացնում, նպատակային գործառույթներ, և շատ բարձր գրագիտություն է դրսևորվում։ Եվ մենք գնահատում ենք նաև նոր կառավարության սկզբունքայնությունը, հարցերի վերաբերյալ մոտեցման ոճը, կարճ ասած մեր սրտով է, և մենք կարծում ենք, որ գուսախաբ չենք լինի, և մենք մեր բարձրացրած երկամյա քննարկող հարցերին ակնկալիք ունենք, որ լուծումներ կստանանք, վերջապես կստանանք լուծումներ, որի համար հիմք է ծառայել սեպտեմբերի 19-ին թիվ 98001 մեր գրությունը երկրի վարչապետին ուղված, որտեղ ներկայացվել է ևս կրկին անգամ, ներկայացվել է ցնագության ոլորտի բարդ խնդիրները, հարցերը, նրանց չլուծված վիճակը, և խնդրել ենք, որպես ոլորտի առողջացման գործառույթ, որպես օգտագործվող ջրի խնայողության համար օգտագործվող էլեկտրաէներգիայի ծախսի դիմաց վճարի արտոնություն վերապահել ձկնաբույզներին, որ քանի որ այդ էլեկտրաէներգիան օգտագործվում է ջրի խնայողության համար, որը բնապահպանական խնդիր է, արյատներ են աշխատում, այլ տեխնիկական միջոցներ են գործադրվում, որպեսզի հնարավորինս պոմպեր, մեծ հզորության պոմպեր են օգտագործվում, պաստողած ջուրը հետ բերելու համար, որպեսզի ջրի խնայողության հարց կարգավորվի, և մեծ էլեկտրաէներգիայի ծախսը իրականացում ցնագուցական ուղղությունների կողմից։
չնայած կան ուղղություններ, որոնք այդպես մեծ քանակությամբ էլեկտրային էներգիա չեն օգտագործում, եւ սա արդեն տնտեսական ոլորտում ստեղծում է անհավասար պայմաններ արտադրական։ Մի մեծամասնությունն օգտագործում է, փոքրամասնությունը չի օգտագործում, իր մոնտաժման, տնտեսական մոնտաժման դիսկուս գալով, իհարկե։ Բայց վերջին հաշվով կգա մի ժամանակ, որ բոլորն էլ էլեկտրոէներգիա կօգտագործեն, որպեսզի կարողանան ջրի խնայողության հարց լուծել։ Եվ այս վիճակում մենք որպեսզի ներկա պայմաններ բոլոր ծննդատրոմների համար ստեղծենք հավասար արտադրական պայմաններ, մենք շատ քանակությամբ էլեկտրոէներգիա օգտագործողներին պետք է կարողանանք կառավարության աջակցությամբ արտադրություն վերապահել վճարի հետ կապված, որ դա կարող է լինի 7%-ային մասով արտահայտված և որոշակի ժամանակահատվածով ամբողջովին արտահայտված։ Ամենակարևորը մենք կարելի ունենք, որ այս միջոցով հնարավոր կլինի մեղմացնել, հետևացնել ծննդաբույսի ոլորտի խնդիրները, ծննդաբույսի առջև ծառացած խնդիրները։ Եվ ես պետք է ասեմ, որ Հայաստանը չունենալով ջրային լուրջ պաշարներ, լինելով լեռնային երկիր, գերազանցել է տարածաշրջանում իր ծննդատրությամբ և իր արտադրված ծննդամթերքի որակի տեսակետից։ Ես մեկ շաբաթ առաջ հանդիպում ունեցա Վրաստանի ծննդաբույժների ասոցիացիայի նախագահի հետ, ծննդաբույժների միության նախագահի հետ, որը հիացմունք և զարմանք արտահայտեց ևս մեկ անգամ մեր ծննդատրության հետ կապված, որ այդպիսի ծանր պայմաններում մենք չունենալով ջրային ռեսուրսներ կարողանում ենք մեծ քանակությամբ արտադրություն ապահովել, շատ կրտություններ ունենալ, որոնք դժբախտաբար հետս հետե փակվում են սնանկանում արտադրական նորմալ պայմանների բացակայության պատճառով։ Եվ Վրաստանը այդքան մեծ ջրային պաշարներ ունենալով համտեղ ինքը չի կարողանում համաչափ արտադրանք ապահովել իր ունեցած ջրային պաշարների համեմատ։ Եվ ըստ նրա վկայության 200 ծննդաբուծական տնտեսություններից Վրաստանում մնացել են 14 գործող ծննդաբուծական տնտեսություն։ Սա շատ վատ թվեր է, և մենք պետք է հարևան երկրի օրինակը ունենալով փորձենք փրկել մեր ծննդաբուծական տնտեսությունները, չնմանվենք նրանց։ Մեր մոտ որքան է դրամատենք։ Մեզ մոտ 2013 թվականին եղել է 234, 2014 թվականին նվազել է 25-ով, 2015 թվականին նվազել է 77-ով, 2016 թվականին արդեն մենք հիմա մոտավորապես 32-ի մոտ թաղված ծննդաբուծական տնտեսություններ ունենք։ Արդեն այնքան հաճախակի սկսեցին փակվել ծննդաբուծական տնտեսությունները, որ մենք արդեն այդ հաշիվ մեկ գործ ունեցինք։